Կայզան ընտրեցի, որովհետև շատ լավ ճանաչում էի մարզիչին, երկու տարիա նա ինձ ուզում է, ուղղակի Վարդարը շատ մեծ գումարներ էր ուզում, որպեսզի տեղափոխվի այնտեղ, և չեմ զղջում ընդհանրապես ընտրությանս համար, որովհետև շատ լավ մարզչական շտաբ ունեն, շատ լավ, կարևորը շատ լավ մարդիկ են, ֆուտբոլիստները շատ լավ, շատ պրոֆեսիոնալ, նոր ֆուտբոլիստներ ունենք մոտ 9-10, եթե ուրիշ մարզիչ լիներ, 100%-200% էի գնա այնտեղ, ուղղակի նա կարելի ասել ատամներով պայքարեց իմ համար, և դա շատ ինձ դուր եկավ։ Մեր առաջին առաջադրանք կա, որովհետև նրանք բյուջեներ են բարելավել, որ խաղանք Եվրոպայում և ինչու՞ չէ նաև կուբոկ վերցնենք։ Բոլոր հանդիպումները անցկացրել եմ Աչեզային հարձակվողի կիսապաշտպանի դիրքում, ինձ թվում է այնտեղ էլ խաղամ, որովհետև ձախ կողմից նույնպես երկու լավ խաղացողներ են գնել, ձախ ինձ թվում է չեմ խաղա, ավելի շատ խաղամ հարցակ աջ եզրից, որովհետև ինձ ավելի հոգի հարազատ է, սա ավելի շատ սիրում եմ աջից խաղալ։ Վարդարը կարծես թե ամեն ինչ ինձ տվեց այս 2-3 տարում, թե Վարդարի շնորհիվ ինձ ճանաչեցին թե Հայաստանում, թե Եվրոպայում, թե ուրիշ այլ երկրներում, թե իմ անուն ազգանունը ավելի բարձրացրեց իմ խաղով, Եվրոպայում ուղեգիր վաստակեցինք, խաղացինք, շատ ավելի մարդիկ սկսեցին ճանաչել ինձ, թե հիմա կարելի ասել, եթե ես այդտեղ եմ, և իմ շնորհիվ է, և Վարդարի շնորհիվ է, որովհետև առանց Վարդարի ես չգիտեմ, չէի պատկերացնում ինձ, որովհետև շատ դժվար կլիներ Հայաստանից միանգամից գալ այսպիսի ակում, կյանքումս կարող է դա, որ ոչ մի բանով չեմ փոխի այդ զգացողությունը, ոչ մի բանով, որովհետև երբ գրավեցի Ֆեներբախչեի դարպասը, չգիտեմ, իմ մտքում այդ խաղից առաջ ես չէի կարող պատկերացնել, որ կարող եմ գրավել Կամենիի դարպասը, որովհետև նա իմ ամենասիրած դարպասապահներից մեկն է եղել, և հանդես էր գալի Էսպանյոլում, չգիտեմ, չեմ ուզում ասել, որ ինչ-որ չափով վրեժ լուծեցի, բայց թեթևություն զգացի, բայց Եվրոպայում էլի Մալմոյի դարպասնել եմ գրավել, առաջնությունում շատ եմ գրավել, չես համեմատի։ Բավականին բարդ խումբ է, բայց մենք էլ բազմից սապացել ենք, որ ավելի բարդ մրցակիցների հետ ավելի լավ ենք հանդես գալի, նաև Իտալիա, Չեռնագորիա հաղթեցին, և այլ և այլն։ Միանշանակ պայքարելու ենք, որպեսի նվաճենք այդ ուղեգիրը, որ մեր հայ ազգն էլ ինչ չէ նաև զգա այդ բերկրանքը վայելի, և ինձ թվում է կարող ենք այնպես անել, որ լավ խաղալ, որ հաղթել, և ուրախություն պարգևել մեր երկրպագուների, մեր ազգենի, որովհետև այս տղաները, որ հավաքված է հիմա, և այս մարզչական շտաբը կարող է ավելի ընդունել։ Դե հանդիպումը մենք դրանից հետո 4-0 հաղթեցինք, ուրեմն իրա նպատակին հասավ, նրանք շատ բան չէին ուզում, ուղղակի ուզում էին, որ մենք մեր օրհներգը երգենք, ճիշտ է, հիմա ամուամաչում եմ ասեմ, և նրանք խնդրեցին, որ ամեն էական չի, հաղթում ենք, թե պարտվում ենք, զուտ նրանք ողջունենք, և նրանք իրավացի էին, ուղղակի նրանք էլ մեզ պետք է հասկանային, որ ծավալի պարտություններից հետո, չգիտեմ, մենք մեզ շատ ավելի վատ վիճակում են զգում, քան երկրպագուները, այդ բոլոր դիտողները, ես կարող եմ իմ օրինակով բերել, որ ես ընդհանրապես դաժը չեմ ուզում տուն վերադառնալ, չեմ ուզում ոչ մեկի հետ խոսալ, ես չեմ կարողանում քնել, չեմ կարողանում ուտել, չգիտեմ, ոչ մի բան, ամեն վարկյան այդ 90 րոպեն իմ գլխի մեջ գնում է, ես ես պիտի անեի, մի գուցե կարողանայինք հաղթեինք, մի գուցե կարողանայինք ես, մի գուցե կարողանայինք են, բայց շատ ոգևորեցինք, որ այդպիսի շատ լավ տղաներ են, ես ճանաչում եմ մի քանիսին էլ, շատ լավ երկրպագուներ ունենք, որ մինչև վերջ մեր հետ են, շատ շնորհակալություն նրանց։